Մենք հավատ քաղաքացիների չադերը կորոնայի ժամանակ մահացան, որովհետև չէր կառավարվում Հայաստանի ճգնաժամը, պատերազմի ժամանակ շատ շատերի երեխաները մահացան, ոչ չի իրենք այսօր այնպես չի որ նորմալ ապրում են, իրենցից շատ շատերը սպասում էին, որ ես դա մի տարի ու քես առաջ ասել եմ, Հայաստանում կար մի մասը, որը պատերազմից հետո, բավականին այսպես լուրջ մասը, ով պատերազմից հետո համոզված է, որ Փաշինյանը Արցախը վաճառել է եւ սպասում էր իր փային։ Իրականում սպասում էին, որ այդ գործարկից, այդ գումարից իրենց գրբանը կամ իրենց քարտի վրա կամ փոստատարը, չգիտեմ, արծերն բերելու է իրենց գումարտա։ Եվ այսօր արդեն այդ հիասթափությունը, այդ խապվածությունը կա։ Ու հիմա այդ մարդիկ գոնե իրանք հիմա պիտի հասկանան, թե ինչ են արել, որովհետև եթե այսօր որևէ մեկը հաբաղեց Նիկոլի դեմ կռիվ տալուց, այ Արցախի տեղի ունեցած ցանկացած վայր երևույթ իր վզին է մնալու, նաև իր հոգու վրա է մնալու որպես մեղք։ Այն երկու երեխեն, որ գնացին մոր հետևից, սնունդ հայտարարելով մոր հետևից ու մահացան, այդ երեխեքի համար գոնե երկնային, այսպես ասած, կյանքում մենք բոլորս ենք պատասխան տալու, որովհետև իրենք այդ երեխեքը մեր անտարբերության, բոլորիս անտարբերության, բոլորիս սառնասերդության զոհան էին։ Եվ ես ցավում եմ, չեմ ուզում այսպես վատ կանխատեսումներ անել, բայց ցավոք չեմ կարծում, որ այդ երեխեքը վերջինը պետք է լինեն, միակը պետք է լինեն։